Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը հաջորդ շաբաթվա վերջին կայցելի Թուրքիա, իսկ հոկտեմբերի 19-ին Ստամբուլում բանակցություններ կվարի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ։ Այս մասին լրագրողների հետ ճեպազրույցում հայտնել է Գերմանիայի նախարարների կաբինետի ներկայացուցիչ Վոլֆգանգ Բյուխները։ Հաջորդ շաբաթվա վերջին կանցլերը կմեկնի Թուրքիա, իսկ շաբաթ օրը հոկտեմբերի 19-ին Ստամբուլում կհանդիպի նախագահ Էրդողանի հետ, ասել է Բյուխները։ Նա հավելել է, որ բանակցություններից հետո նախատեսվում է համատեղ մամուլի ասուլիս։